մեդենից ամեն, հալելույա, սիրելիս, այսօր մեր համար մի հրաշալի օրերից մեկնա, գիտեք ինչ, Աստված բազում զավակներ ունի երկրի վրա, շատ, շատ մարդիկ կան, որոնք պատվում են, պաշտում են նրան, գիտեք ինչ, եթե մի մարդու, որը ինչ-որ բանով զբաղվել է, ինչ-որ բանով իրա պապն ա զբաղվել, հայրն ա զբաղվել, մենք ոնց որ ասենք պատիվ կտանք ու կասենք, որ այս մարդը պապական ասենք արեստավորը, հիմա պատկերացեք սեզ մի պապական պապերից եկած, այսինքն Աստծո հոգուց բխած մի հրաշալի ազնվորություն ա եկել մեր եկեղեցի, այսինքն տիրոջ եկեղեցի, ուրիշ խոսքերով ասել, կարող եմ ասել հյուր, կարող եմ ասել ոչ, տան անդամ, որովհետև Աստված ունի մի հետ միատ տուն երկրի վրա, ամեն, մի ընտանիք, մի տան անդամ, մեր հրաշալի եղբայրը, որ կարելի ասել նոր եմ ծանոթացել հետը, բայց մի փոքր շփվելուց շատ հասկացավ, որ Աստծո հոգով ներշնչված, ասեմ եղբայրս նազովրեցի եկեղեցու հոգիներից մեկնա, ես ասեմ եղբայրս ներողնի ձեզ, ես խնդրեմ ես ինգիրիս վերցնեմ, մնացածը ծառայությունը անցկացրեք։ Պարգ ուտանք Հիսուսին սուրբ անվանը, որ հոտարձյալ իր դունի մեջ կկտլվի, իրեն բաշտելու, իրեն պարապանելու, ըսկսիք մեր բաշտամունքը, կարոզը աբոտքով։ Պարգ ուտանք ես իդեր Հիսուս որդուն, մեր պրգիչնես, մեր ստեղծիչնես, շրագալ ենք կեզ մեր որդուն մեզի կյանք տվիր, և տվիր մեզի արիտ, որ կանք ազատ կամքով ու դունի մեջ կեզի բաշտելու։ Հիմա կարոզը, որ պիտի լսենք, պտխապերր է, կուսուր պոքյով ընդլեցուր ամեն մեկ էր նուս, որ մենք ինչ-որ լսենք, մեր սրդերուն մեջ, մեր միտքերուն մեջ արձանակրենք, և հոստեղեն, և որ երթան սատանային խուլուխը չարտենք։ Ամեն, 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 խնդրեի, որ սկսելու Ալենը, դիգինս Մարիամը կա, ես իմ անունը Սանադրուկ Հաջյան է, պատվելի եմ Ֆրեսնո, Կալիֆորնիայի մեջ, իմա ժամանակավոր հոս գոշ քյուղը կապրիմ, Մարիամին հետ դուն արինք, մեկ երկու տարի հոս պիտի մնանք, գոչապոր Հիսուս կուզե, Մարիամը հիմա մի թրավրե, որ կա վեր երկե, իր ծայնը լսեք պարապան է Հիսուսի, Ramazan.
Aleluia. Այրունը խաչին վրա թափեց ինձ համար եւ քեզ համար չարչարվեցավ, ինչպես լսեցինք երգի մեջ։ Եվ մենք այսօրվա պատմանը Հիսուսի կյանքի մասին է, ավելի ճիշտ է Հիսուսին մահվան մասին, որ Սուրբ Հոգին ինձի առաջնորդեց, որ ցեզի հետ բաժնակցեմ Հիսուսին, ով սպաննեց, ով խաչեց, ով մերցուց մեր փրկիչը։ Եվ մանրա մասըն պիտի նայինք աստվածաշունչեն, եվ պիտ խնդրեի, որ մեր եղբայրը հայրենով գարթա համարները, մի քանիալ համարներ, որ պիտի քարոզի մեջը նշվի, ես անգլերենով կգրնամ գարթալ, հայրենս գարթալը դգար է, դներեք, քանի որ 6 տարեկանին ի վեր Ամերիկայի մեջ լեցել եմ, դրա համար շատ հզոր չէ հայրենս, բայց կգան խոսին Փառք Հիսուսին։ Ուրեմն, ով մերցուց Հիսուսին, եղբայրներ, քույրեր, աս հարցը շատ հետաքրքիր հարց մնե, խորը հարց մնե, որ մեկ անգամ են չեն գնար պատասխանել, 6 հատ պատասխան կա ճիշտ ասած այդ հարցին։ Առաջինը, առաջին գլխավոր մերցնողը Հիսուսին հրյաներն էին։ Եվ գխնդրեմ եղբայրը գարթա Մատթեոս 27-րդ գլուխին, 22-ին միջև 26-րդ համարները, Մատթեոս 27-ը, 22-ին 26-ը։ Պիլատոս ասեց նրանց. Ապա ի՞նչ անեմ Հիսուսին, որ Քրիստոս է կոչվում։ Ամենքն ասեցին. Թող խաչվի։ Եվ բուսականն ասեց. Ապա ի՞նչ չարբան է արել։ Բայց նրանք էլ ավելի էին աղաղակում եւ ասում. Խաչվի։ Պիլատոսն էլ երբ որ տեսավ, թե ոչինչ օգուտ չի անում, այլ ավելի խռովություն է լինում, ջուր առավ, ձեռքերը լվաց ժողովրդի առաջին եւ ասեց. Ես այդ արդարի արյունից անմեղ եմ, դուք տեսեք, և բոլոր ժողովուրդը պատասխանեց և ասեց, դրա արյունը մեզ վրա և մեր որդկանց վրա։ Այն ժամանակ նա բարամային արձակեց նրանց համար և Հիսուսի ծեծելով, ծեծելուց հետո հանձնեց, որ խաչվի։ Այն ժամանակ կուսակալի զինվորները Հիսուսին տարան պալատը և բոլոր զորագունդը հավաքեցին նրա վրա։ Մինչև 26-ը։ 26-ը արդեն կարդաց։ Աստված օրհնե իր Սուրբ Խոսքը, կտեսնենք, որ եղբայրներ, քույրեր, հրեաները ասին, մեր վրա թողլա, մեր երեխեքի վրա Հիսուսին Սուրբ Այրունը։ Քանի որ Պիլատոսը սա անմեղ է, Հիսուս մեղ չէ կործած, հանցանք չէ կործած, որ արժանի է խաչվելու։ Բամը չի կտավ, ինքը օրենքի մարդ է, գիտեր օրենքը շատ լավ, ըստուգեց ամեն ինչ, որ ասին, ասի երավ, ադի երավ, ադի երավ, Հիսուս հանցանքները, որ իրենք ասին, Պիլատոսը սա ոչ, չի գա հանցանք մը, որ արժանի է խաչվելու։ Եվ ադոր համար հրյաները չարչարվեցան, ամբողջ թարերուն մեջ եթե նայիս, Հիսուսին խաչել են մինչև հիմա, քանի անգամ գոտրվեցան հրյաները, Աստված իրենց բաճեց և գբաճե։ Կտեսնենք, որ 1492 թիվին Իսպանիայեն լրի վրընդվեցան հրյա ասկը, հրյա ժողովուրդը, Իսպանիայի մեջ մեկ հատ հրյա չի մնաց։ Մարտեն Լութերը, որ ինքը քրիստոնյաներուն
ապետերական եկեղեցիի, մկրտական, պենտեկոստը, նազորվեցի, ամեն եկեղեցներում հիմնարկն է Մարտեն Լութերը, ինքը ոտքի կայնեցավ կաթոլիկ եկեղեցիի վարդապետ էր, և սա կաթոլիկ եկեղեցին սխալ է, աս վարդապետությունը, որ կարոզե կաթոլիկները, սխալ է, աս կան փողոքներ ուներ, կնաց կաթոլիկ եկեղեցի թուրին վրա մեխով խպեց փողոքները, որ փոփը գարտա և դենա, ինչ է իրենց սխալ վարդապետությունները, մեկ հատ չէ, լիք կկա, և ինքը ճիշտ էր, շիտակ ասավ, որ պետք է մարդ աբաշխարե, որ երկինք երթա, ադոր համար մենք հոս հավատված ենք, քանի որ Մարտին Լութերը աչքերը փացավ Սուրբ Հոգին, և ինքը հասկացավ, որ առանց աբաշխարելու երկինք չես կնար ոտ կոխել, Նիկոդիմոս հարցուց ինչ պետք է ենեմ, որ երկինք երթամ, Մարտին Լութերը ասավ, որ կարդաց Մարտին Լութերը, կրվածը, ասավ, տեսա, Հիսուս պարս ասավ, պետք է նորեն ծնանիս, որ երկինք մտնես, բայց կաթոլիկ եկեղեցին անի չէր սորվեցներ, գսեր, ոչինչ, քնա ինչ կուզես ապրիր, քեյֆր է, քֆր կուտաս քֆր, դու սուտ կխոսիս, շնություն կգնես, մարդ կսպանես, մնա, մորացիր, ադոն պայոլ, ադոն ոչինչ, եվ որ մերնիս, քու ընտանիքդ երթա քահանային գումար կուտա, քահանան երկինքին թուրերը կփանա, նկատահոտքով, և քու հոգին կթրի երկինքի մեջ կմտա, քանի որ քահանային փող տվին ընտանիքը, մի մտածեր, որ ինչ մեղավոր գյանք կապրիս հիմա, արդեն մեղերը հետո մենք կգարկատրենք պանալիները կվաճարեն երկինքի, իրենց ճեպն է պանալին, փողով կվաճարեն, մինչև այսօր, թրամ դուր, ինչ մեղ կուզես քործ է, երկին կմտես, սուտ վարդավետություն է Ադիկա, Ադիկա սխալ է, ով որ Հիսուսին կսիրե, Ադի չընդունիր, ադոր համար Մարտին Լութերը ոտիկ այնավ է փողոքեց, փողոքական եկեղեցին հիմնեց, և Մարտին Լութերը եթե գարտակ պատմությունը, միչի ասեմ ամեն իր ասացներ ժամանակ չունինք, բայց ահակին ահավոր կերպով հրյաներուն հանդիմանեց, ասավ իրենք են պատասխանատուն Հիսուսին խաչվելու համար, և իրենց մեր այրունը պիտի վճարեն, քինը պիտի վճարեն, որ խաչեցին մեր փրկիչը, և կտեսնեք եղբայրներ քույրեր, որ Ղուկաս 24-րդ գլուխին 20-րդ համարը ինչ ասին քահանաները, հրյաներուն, վարդապետները, Ղուկաս 24:20, և խաչեցին նրան, իսկ մենք հույս ունեինք, թե նա է, որ Իսրայելին փրկելու էր, հա, լսա, ով խաչեց իրեն, հրյա քահանաները, հրյաները խաչեցին, ասին մերցուցեք և դարին խաչելու, ուրեմն կտեսնենք, որ մենք պետ չէ ադենք հրյաներուն, եղբայրներ քույրեր, պետ չէ ասենք, ահա իրենք խաչեցին, հիմա մենք կար հրյաներուն ելնենք խաչենք, ոչ, հրյաները, երբ որ Հիսուս վերադառնա, իրենց համար մեծ գործ ունի ընելու թեր, Սուրբ Գիրքի մեջ գրված է հայտնության գիրքը, ուրեմն ոչ մեկուն չենք ադեր, բոլորին կսիրենք, բայց ճիշտը գսեն, ճշմարտությունը ադի է, որ իրենք խաչեցին, և Հիսուս ինքն առ ներեց հրյաներուն, խաչին վրա ասավ, հայր, ները իրենց, չեն գիտեն ինչ կնեն, և որ Հիսուս կները, մենք ով ենք, որ մենք չիներենք, մենք կար պետք է ներենք, եղբայրներ, բայց ինչու խաչեցին հրյաները գիտեք, քանի որ ասին, որ Հիսուս սխալ վարդապետություն կկարոսե, Հովանես 10-րդ գլուխ 33-րդ համարը փանանք և կարդանք, որ ուզեցին քարգոձել Հիսուսին, քարեր հավաքեցին, որ գլուխը ճզմեն, Հովանիու 10:33, հրեաները պատասխանեցին և ասեցին, բարի գործի համար քեզ չեն քարգոձում, այլ հայույության համար, և որ դու մարդ լինելով քո անձը Աստված ես անում, ամեն, Հիսուսը նրանց պատասխանեց, չէ, պատճապը հերիք է, ուրեմն քար հավաքել են, որ Հիսուսին քարգոձեն, և գսեն հայոյանք համար, հայոյանքը գիտես ինչ է, որ ինքը գսե ես Աստված եմ, գսեն դու մարդ ես, դու գսես Աստված ես, ուրեմն ադի հայոյանք է, քեզի պիտի սպաննենք, և ադոր համար հրյաներուն համար, մինչև այսօր հայոյանք է, հրյաներուն
վարդապետությունը, քիրքը, եթե գարտաս Թալմուդը, Թալմուդի մեջ գրված է ահավոր շատ քեշբաներ, կսե Հիսուս հիմա գրթժոքի գրագին մեջ այրում է, անակ գրված է։ Եվ գսեն, որ Հիսուսին մայրը բորնիկ էր, անակ գրված է, իրենց ասվածախանական քիրքի մեջ հրյաներում։ Եվ մինչև հիմա գադեն Հիսուսին, ես 4 տարի Երուսաղեմ ապրեցա, եւ եթե Երուսաղեմի մեջ քալես եղբայրներ քույրեր եւ խաչ ունիս վիզիտ վրա, կարգը մասեր Երուսաղեմի, հրյաները, որ հոնք ապրին, երեսը կցքեն, քվր կուտան, եւ քեզի կսեն, մենք Հիսուսին սպանեցինք, քեզի ար կսպանենք, այսօր, մինչև հիմա ահավոր ծևոր գադեն Հիսուսին եւ քրիստոնյաներում, եթե չգիտեիք, իմացեք, ես անցամ հոն ապրել եմ 4 տարի եւ գիտեմ, ուրեմն, մեկ ցեզի հեքիաթ թող չի պատմե, որ Հիսուսին կսիրեն հրյաները, քրիստոնյաներում շատ կսիրեն, կհարգեն, սուտա, ահավոր գադեն եւ իրենց քրկի մեջ գրված է, որ Հիսուս շատ բաց էր եւ իրեն չեն ընդունի քրիստոնյայինությունը։ Եվ Հիսուսի քարոզները վախեցան հրյաները, քանի որ ինքը կքարոզե, որ պետք է ազատություն ընդլա, մարդիկ պետք է ազատվին հին գդագարանի իրենց պահած օրենքներեն, որ Հիսուսը սա ծեր բաժակին դուրսը մաքուր է, քեղեցիկ է, սիրուն է, բայց ներսը ծեր սիրտը սև է, որում է սա, հույներուն չէ, հրյաներուն է սա, վարդապետներուն է սա, կահանաներուն է սա, իրենց եկեղեցին քուլուխներուն է սա, որ դուք սև սիրտ սատանայի որդիներ եք, ճիշտ է սա, սուտ չասեց, եւ միջը Հիսուս ոնց սուտ պիտասե, ճիշտը ասավ եւ միջը հիմա նույնն է, չէ փոխված։ Եվ երբ որ Հիսուս եկեղեցի քնած եւ բուժեց հիվանդներուն, հրյաները նեղացան, ասին իրավունք չունիս այսօր բուժելու, օրենքը խախտեցիր Հիսուս, քարեր հավաքեցին, որ իրեն գլուխը չարտեն, բայց Հիսուս ասավ, եւ ճիշտը ինքն է Աստված, ինքը ստեղծեց եկեղեցին, ինքը հիմնեց, իրավունք ունի բուժելու հիվանդներուն ամեն օր եւ ամեն ժամ, եւ միջև այսօր կբուժեն Հիսուս։ Եվ գիտեք, ես այդ ընտանիքս մեջ ծավերը սկացերեմ, հայրս մայրս երկինք կացին 2 տարի առաջ Պարկ Հիսուսին, բայց երբ որ հիվանդ էին, մահանային եւ այլն, ես կահոթեի, կխնդրեի հրաշք լա, եւ հասկացա վերջապես, որ երբ որ երկինք տեղափոխվեցա, հայրս ասավ ինձ մեղնելն առաջ, մի լացլա քերեսմանը, երբ որ դանիք ինձ ցաղելու, ես Հիսուսին մոտ պիտի ելա, մի ներբիր, բայց գիտենք, որ գադարյալ բուժումը երկինք երթալ է, ոս մեր մարմինը ցավ պիտ ունենա, դխուր պիտ ելանք, քեշ պալեր պիտ պադահի, ցավեր պիտ ունենանք, Հիսուսը ասավ, խաչը դրե, եդևես է գուր, խաչը եղբայրին հետ կխոսենք, ասի, մահ է խաչը, ինչ է, աս կյանքը ցավով լեցված է, եւ մեր հույսը երկինքն է, ամեն, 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 ուրեմն հրյաները ադեցին Հիսուսին, քանի որ ինքը իշխանություն ուներ իրենց կրոնքին վրա, մեր թագավոր Հիսուսը իշխան է, թագավոր թագավորանց է դերդերանց, ամեն ձուն պիտի ծրի եւ ամեն լեզու պիտի խոստովանվի, նույնիսկ իր թշնամիները, որ Հիսուս թագավոր թագավորանց է, Փառք Հիսուսին սուրբ անվանը, ամեն, հալելույա, ամեն, Փառք Հիսուսին, ուրեմն երկրորդ Հիսուսին մերցնողը 6 հատ անցել են, ռոմայացիներ, Հովաննու 19-րդ քուլուխը փանանք, եւ պիտի խնդրեի, որ գարտանք 17-ից մինչեւ 22-րդ համարները, Հովաննու 19-ը, 17-ն 22-ը, եւ նրանք առան տարան Հիսուսին, եւ խաչապայտը ինքը վեր կալած դուրս գնաց այն տեղը, որ գագաթն էր ասվում, որ եբրայերեն գողոթա է կոչվում, այնտեղ խաչ հանեցին նրան, եւ նրա հետ երկու ուրիշին, այս կողմին եւ այն կողմին, եւ Հիսուսին մեջտեղը, Պիլատոսը մի տախտակ էլ գրեց եւ խաչի վրա դրավ, եւ գրված էր Հիսուս Նազովրեցի, թագավոր հրեից։ Եվ այս տախտակը հրեաներից շատերը կարդացին,
որտեղ քաղաքին մոտ էր այն տեղը, որ Հիսուսը խաչվեց։ Եվ գրված էր եբրայերեն, հունարեն եւ լատիներեն։ Եվրեաների քաղաքապետներն ասացին Պիլատոսին. Մի գրի հրեաների թագավոր, այլ թե նա ասես, թե թագավոր եմ հրեաների։ Պիլատոսը պատասխանեց. Ինչ որ գրեցի, գրեցի։ Ամեն։ Ալելույա։ Ուրեմն եղբայրը քրել բարս է, որ ռոմայացիները խաչեցին Հիսուսին։ Մեխը իրենք խմեցին։ Հիսուսին թանգակին այրունը թափեցին։ Եվ կտեսնենք, որ Հիսուսին իրենք են, որ փանդարկեցին, կապեցին, ձեզեցին, ռոմայացի զինվորները ձեզեցին Հիսուսին, այրունը թափեցին մեր փրկիչին։ Եվ շատերս այսօր խաչ ունենք, ես հակեր եմ իմ խաչս, Մարիամնար իր խաչ ունիք, ապա գիտեմ, որ դուք խաչ ունիք ձեր դուներում մեջ և այլն։ Եվ կհասկնանք խաչը ինչ է սերը, խաչը կհակնինք իբր, որ մենք Հիսուսին կսիրենք։ Ես Երուսաղեմ խաչ կտնեի վիզիս վրա, որ գիտան ես մուսուլման չեմ, ոչ առ հրեա եմ։ Երուսաղեմ մեջ երեք հատ գրոհ կա, մուսուլմանները, հրեաները և քրիստոնյաները։ Ես կուզեի փաստել, որ ես քրիստոնյա եմ, Հիսուսին կվհարդեմ, Հիսուսն է իմ փրկիչս։ Ես չեմ հավատարմ Մուհամեդին կամ հրեաներուն, խախամներուն, ես Հիսուսին կհետևի, կհնազանդիմ, և իր ճամփային կքալեի, նույն ճամփան, որ Հիսուսը խաչը գրեց, այդ ճամփային մարդիկ ու կային տուրիստներ, իրենց կտանեի կողկոտա, որ դեսնեն ուր խաչվեցավ մեր բրգիչը, և քերեզմանը, որ Հիսուսին մարմինը թրին, գրնաս երթալ, ձերքը թրավ, քարին վրա, որ Հիսուսին մարմինը փրվեցավ, և ուրդեղեն, որ ինքը հարություն առավ, շատ սկանջելի է, կացեք Երուսաղեմ, դեսեք ձեր աչքովը, շատ սուրբ տեղ է, Փառք Հիսուսին սուրբ անվանը, և մենք խաչը կգրենք, քանի որ գիտենք, որ մենք Հիսուսին հետևողներն ենք, բայց այն ժամանակ ահավոր վատ բան էր խաչը, այդ ժողովուրդը, այդ շրջանին գիտեին, որ խաչը չարչարանք ասել է, ամենավատ չարչարանք մահը խաչով էր, ուրիշ կերպ չի կար մարդը սպանելու, որ ավելի կցավի, ավելի կվիրավորե, քարգոցելը կցավի, քարեր միջև խփել մարդը մերնի, կցավի, քուրգոցելը ցավ է, ամեն մահը ցավ է, բայց ամենավատը ահարելուց հետո, որ գնա այն չարչարան, մեգումը խաչել է, քանի որ երկար ժամանակ պիտի հոն խաչին վրա մարդը կախված մնար, միջև որ գաթիլ այրունները թափի, և ինքը այդ ցավը ըսկա, ռոմայացի կայսրը ինքը այդ ժամանակ շատ ճանցված էր, ամբողջ աշխարհին վրա իշխեր, և օր մը եկավ, որ իրեն ժողովուրդը Ռոմի, իրեն հակառակ ելան, ուրեմն ինչ պիտենե, մտածեց փախիմ Ռոմեն, քնած գղզիմը, Ռոց անունով գղզիմը քնած նավով, որպես իր ժողովուրդ իրեն չփրնե, չի մերցնե, ինչպես հիմա կտեսնենք Դարբեր երկիրներու մեջ, երբ որ պետությունին մենձը սխալ քայլեր կառնե, ժողովուրդին կնեղացնե, հետո ուշ կամ շուտ ժողովուրդը ոտքի կգայնի, այդ նահաքաղին դուրս կհանեն, կվրընդեն, չէ, հոս ադակ պամը եղավ նոր Հայաստանի մեջ, ես կհիշեմ, ով Ամերիկայի է այն ժամանակ, ես Օգոստոսին եկա, բայց կհիշեմ հոնար ցուցուցին տելևիզիոնները, ժողովուրդը գայնած էր հրավարակը, 100,000 հոգի կամ շատ, ադակ շատ ժողովուրդ, և մեկ ցայնով գսեին, քայլ արեք Մերժեք Սերժին, ադի լսեցի, հիշում եմ, ինչու ադանգսին, քանի որ ժողովուրդը նեղացած էր, նեղացուց ժողովուրդին, նույն բանը եղավ հիմա Ֆրանսայի մեջ, երեք ժողովուրդը ասի, մեկ ամիսը ավելի է հիմա, ցույց կնեն նահաքաղին, թե Մակարոն է անունը, իրեն թեմ ցույցեր, Փարիսը գվարի հիմա, ժողովուրդը 100,000 ժողովուրդ ցույցեր կնեն, բաներ, քանի որ ինքը գուզե ժողովուրդին հարկը բարձրացնել, որ ավելի փող քաշե մարդուց, արդեն սոված են, փող չունին, ինքը ավելցուց, ավելի, ասում եք ամիս փող քեցին ժողովուրդը, սա լավ, հրաժարվեցա, չեմ ավելցնել, բայց դեռ չի գայնա, ժողովուրդը ալբոտկի գայնած է, գսեն քնացած արջին մի արթնացներ, վտանգավոր է, մենք ու որ արթնանա, քեզի գուդե, թողե իրեն հանքիս քնի, չի թողեց Մակարոնը, հիմա
ժողովուրդը քնածած արջը արդյուն է եւ չեն հանգստանա մինչեւ որ ինքը իջնեն Ֆրանսայի նահանգը ուզեն իրեն հանել շպրտել դուրս քանի որ նեղացուց հիմա նույն բանը եղավ Ռոմ այն ադեր գայսը նեղացուց ժողովրդին փախավ Ռոմը նավով քնած թեպի Ռոդս բայց ճամփուն վրա ուրիշ նավեր եկան իրեն հետևեն հալածեցին փրնեցին իրեն եւ ասին քեզի պիտի սպաննենք միայն լուծումը ասի է չենք մերցնել քեզի եթե 12000 գդոր ոսկի չտաս մեզի էլ 12000 գդոր ոսկի արձակ չէ ոսկի եւ քուքյանքդ կսպարեք չենք գթողեն ազատ երթաս լավս ավ գայսերը իրեն համար ինչ է որ 12000 ոսկի ինքը միլիոնջիկի բիլիոնջիկեն ավելի հարուստ ամբողջ աշխարհը իրեն է գնար 120000 գդոր ոսկի նվիրել իրենց լուր գրեց գետրոն ռոմա Պերին նավով 12000 ոսկի։ Եվ միջև որ հասավ նավը, գանակի ծեպը վսավ իրենց հատ փրնած զինվորներուն, եւ որ ինձի ազատ ցկեք, ցեզի մեկ-մեկ պիտի փրնեմ խաչել դամ։ Հա-հա-հա, խնդացեք, հա։ Լավսին իրենք արդի ծաղեցին, քանի որ իրենք իրեն փրնած էին, ոնց իգ իրենց խաչել պիտա, իրենք նայն սուրը խոտել իրեն մերցնել, հա, ռոբեի։ 12000 գդոր ոսկին եկավ, գայսեր ազատվեցավ, ռոմ հասավ, առաջին քորձը բորրավ, խոշոր փանակ մկազմեց, 10000 չէ, 100000 զինվոր, մարդոց երևեն գնաց, ամեն մեկը փրնել տվավ, եւ ամենուն մեկ-մեկ խաչեց ռոմին մեջ։ Մեկ գոբեկ չգրցան օգուտ ստանալ 12000 ոսկի հետ։ Խաչեց որ խայդարակն է իրենց եւ իրենց ընտանիքները որ փաստը որ անոնք չեն գնա գայսերին վրա իշխել ով էլ որ իրեն դիտի վախցնեն դիտի սպանեն եղեր ինքը փաստեց որ ինքն է թակավորը եւ ամենուն ահավոր ցերբով խաչել նվա որբեսի ցույց տա որ ամենը վախենան եւ իրեն մեկը բան չասեն ուրեմն Հիսուսին ար խաչեցին հрьяները որ ահավոր ցերբով չարչարեն որ ամեն մարդ հրաժարվի Հիսուսին հնազանդել որ ալիևս մարտիկ Հիսուսին չի հետևին։ Ադեն իրենց նպատակը խաչելուն։ Եվ ռոմայացիները գսիրեին մարդ խաչել, որբեսի ժողովուրդը ապ մարդուն երեսը ցկե, որ ապ մարդուն ցածնա, ամենա ցած երբով մերնին է խաչելը։ Եվ մեր փրկիչը չարչարվեցավ, ամաչեց ամաչելի երբով մերավ ռոմայացիներուն ցերքը։ Եվ ինչու ուզեցին ռոմացիները Հիսուս մերնի, գիտեք, հрьяներուն պես չէր, որ քանի որ Հիսուս հայոյան կսավ, ես աստված եմ։ Ռոմացիներուն հոգը չէր, ով է աստված։ Իրենք 1000 հատ աստված ունեին։ Մեկ հատ ավելի աստված կա, մեկ հատ բակաս աստված, իրենց ի՞նչ։ Դարբերություն չկա։ Թողը լա աստված Հիսուս, իրենց ի՞նչ։ Ուզել է 10 հատ աստված թողը լա, նոր աստվածներ։ Ադոր համար չխաչեցին ռոմացիները։ Խաչեցին, քանի որ Ռոմայացիները խապվեցան հрьяներուն կողմեն։ Հрьяները ասին ռոմին գայսերին, որ Հիսուս գսե որ ինքը թակավոր է։ Հա, թակավոր է։ Ուրեմն գայսերեն ավելի բարձր է իր աթորը, չէ՞։ Ադոր համար խաչեցին, քանի որ գայսերը հբարտ մարդ էր, ինքն էր թակավորը։ Ով կա, ով է ասի Հիսուսը, որ իր ավելի մեծ թակավոր պիտի լա։ Աթորին վրա Հիսուսը պիտի դստի, ով ասեց։ Ադոր համար գլուխը գտեց, չարտեց իրեն, խաչեց։ Քանի որ հрьяները գիտեին, որ միայն ադ գերբով ռոմացիները պիտի խաչեն։ Ասենն է Հիսուս թակ, մեր փրկիչն է, մեր փանն է, աստված է, ինքը գսե ինքը աստված է, ռոմացիները միչի խաչեին։ Ուրեմն, ասին որ ինքը երկիրը կխապե Հիսուս։ Չի թողեր, որ մաքս տանք գայսերին։ Սուդեր ասին Հիսուսին հանկարակ։ Ասին որ Հիսուս գսե ինքն է թակավորը, ադոր համա կրնան խաչել։ Եվ իրենց հոգը չէր ռոմացիներուն ինքը ուրիշ ինչ բաշտոն գսե ունի կամ ով է։ Միայն քանի որ գսավ մաքս միտակ, ես եմ թակավորը, տրամական գերբով հрьяները միջև այսօր խաղեր կխաղան։ Չի գիտեք, նե իմացեք բանկերուն, աշխարհի բանկերուն դնորենները բոլորը հрьяներ են։
իրենց ցերքն է բաղթերամները աշխարհին։ Rothschild ընդանիք կա, իրենց անունը Rothschild է։ Ամբողջ Եվրոպայի, Ամերիկայի բանկերը իրենց կպատկանեն։ Անի Google-ով գրնակ փանալ կարդալ, անի քաղտիկ մչե, որ ինք իրենք են հրյաներն են ղեկավարը ծրամին եւ ծրամով Հիսուսին խաչել դեպի։ Ասին որ կսե փողմի տակ կայսրին, ուրեմն խաչտեցավ։ Երրորդ խաչողը Հիսուսին սատանան էր։ Հայտնություն ծննդոց, երրորդ քուլուխը փանանք, ծննդոց Աստվածաշունչին սկիզբը, երրորդ քուլուխին միան երկու համար դիտարկան, 14 եւ 15-րդ համարները ծննդոց։ Եվ Եհովա Աստվածն ասեց Օձին, որովհետև արիր այս դու անիծյալ լինես բոլոր անասուններից եւ դաշտի բոլոր կենդանիներից, խորիդ վրա գնաս եւ հող ուտես կյանքի բոլոր օրերում։ Եվ ես տշնամություն եմ դնում քո եւ կնոջ մեջ տեղը, եւ քո սերունդի եւ նրա սերունդի մեջ տեղը, նա քո գլուխը ջախջախե եւ դու նրա գարշապարը խայթես։ Ամեն։ Ուրեմն կնոջ մեջ տեղը եւ Հիսուսի մեջ տեղը Մարիամն էր ատկինը, որ Հիսուս ծնավ Բույսեմը եւ Սատանան խայթեց Մարիամին, սիրտը վիրավորեց, որ իր որդին խաչել տվավի Սատանան։ Սատանան ահա որ միկրոբ է։ Դեր Աստված ասավ Սատանային, թուն անիծված ես։ Եվ մենք գիտենք, որ Հիսուս հաղթեց Սատանային, քուլուխը չարթեց, երբ որ հարություն արավ քերեսմանեն, արդեն գործունցուց Սատանան վերջացավ։ Ամեն ինչ վերջացավ։ Հիմա աս աշխարհի վրա Սատանան գա եւ ամեն հիվանդություն, մեղ, մահ, ամեն բանին հեղինակը Սատանան է, ինքն է, որ կստեղծի ցավերը մեր կյանքի մեջ։ Բայց արդեն օրերը հաշվված են եւ բաներ քույրեր, Սատանային վերջը պիտի գա, գրագի լիճի մեջ պիտի գցվի։ Այո, ամեն։ Եվ գիտենք, որ Սատանան խորեցավ, հաջողվեցավ, երբ որ Հիսուսին խաչին վրա սպանեց եւ այրունը թափվեցավ։ Չէր գիտեն, որ ընդհակառակը իր վերջը եկավ։ Սատանային քուլուխը չարտվեցավ, չէր գիտեն, բայց Սատան քանի որ չար է, ամեն բան գնե, որ շատ մարդիկ դժոխք երթան։ Հիմա իր ինքը չանք կթափե, եկեղեցիներու մեջ կմտնե, դուներու մեջ կմտնե, ընտանիքներ կքանթե, դուներ կքանթե, միայն որ մարդիկ դժոխք տանի։ Եվ ամեն բան կկործած է, խմիչկը կկործած է, մորֆինը կկործած է, որ մարդիկ սրսկեն ինքնասպանը լան շատ սրսկելով, ամեն տեսակ մեթոդներ կկործած է Սատանան, որ մարդիկ քերի դարձնեն, որ դանի թժող, բայց մենք որ Հիսուսին գսինենք, իրեն քուլուխը կչարթենք, ինչպես որ Ահոտքի մեջ հիշեցի, եւ ռոստրեն դուրս կան, կրնանք վկայել մեր ապրած կյանքով, որ Հիսուս մեզ հաղթանակը տված է։ Ամեն։ Մեր ճունիկ երթալու հարկերում, ուրիշ կերպով հաճույքը ստանալու, մեր հաճույքը դերն է։ Մեր կյանքը Հիսուսն է, եւ վերջով ժողովուրդը տեսնի անհավատները, քու ապրած կյանքդ իրեն կար գուզեն այդ քաղցր կյանքը ստանալ։ Գսեն ասի զարմանալի է, ինչու աս մարդը խաղաղություն ունի իր սրտի մեջ։ Իր բարակաները վատ են, թրամչունի, ցավալի բաներ կա իր բարակաները, շատ քեշ է, բայց թե ինքը խաղաղություն ունի, երջանիկ է, ո՞նց հասկանանք։ Հարցնենք իրեն, ինչպես եղավ, ո՞նց կլինի, որ ինքը երջանիկ է, խաղաղություն ունի իր սրտի մեջ, երբ որ բարակաները ցավալի են։ Նույնը եղավ, երբ որ քրիստոնյաներուն բռնեցին Ռոմի մեջ եւ դերակրեցին այրուցներուն։ Ան քրիստոնյաները առաջին տարը չիկացին այրուցներուն Թերանը փոհոքերով, վայ ի՞նչ պիտի լա, ուրեն ծուրը փախին կերտան, երկեր երկերով քացին։ Այո, հոգևոր երկեր, ինչպես Մարիամը երկեց, խաչի մոտ ծակեց լույս արավոտ, հոն կդա մեղկերուս փրկություն, ադի չէ որ երկեց, գիտեմ, բայց ադանք երկեր երկերով քացին ուտվելու։ Կարող գիտեի, որ հիմա պիտի չարչարվի մեկ մոմենտ, բայց հետո Հիսուսի մոտ պիտի լա։ Մեր փրկիչի մոտ պիտի արթնանանք, երկյային փրկիչի մոտ, ուրեմն խաղաղությունով քացին։ Եվ մենք ար խաղաղությունով կապրինք աս չարչարան կյանքը, ու կյանքը, որ մեջը
ճշմարտ օրեր, ցավոք օրեր պիտի սկաս, խաչը քանի որ գրես Հիսուսին եթե վենգերտաս քու չարչարանքդ ունիս, երջանկությունով չարչարանքդ դար, ժպիտով, որ ժողովուրդը տեսնի, որ դու Հիսուսը կսիրես եւ քու մոտը դե Հիսուս, քեզ կմխիթարե, քեզ երջանիկ հույս կտա։ Կարևոր չէ ինչա մարմինդ կչարչարվի, որչապ դխուր կլաս, կարևորը մեր փրկիչին համար վկայենք մեր ապրած կյանքով։ Ամեն։ Եվ ինքը հաղթեց մահին, եւ ցունը պիտի հաղթես։ Ալելույա։ Եվ գտեսնենք, որ Հիսուսին գուզե մերցնել Սատանան, քանի որ գադեր Հիսուսին։ Սատանան ով է հրեշտակ մներ, որ երկինքի մեջ փուլուխը բարձրացուց ասավ ես Աստծոս մե ավելի բարձր եմ։ Եկեք ինձի ճաշտեցե քրեշտակներուն ասավ։ Եվ ador համար his Աստված իրեն շփրտեց երկինքեն դուրս եւ իր հետը ամբողջ երկինքին հրեշտակներուն 1/3-ը։ Հազարներով, հարյուրներով հազար հրեշտակ սատանային հետ իր Հիսուսին թշնամի եղավ։ Ադամները սատանաներ են հիմա։ Եվ ինքը հբարդության համար բաճվեցավ սատանան։ Հբարդ մի լակ եղբայրը խոնար եղեք։ Հիսուս կսիրե խոնարը, հբարդը ճոխ պիտի երթա։ Ճիշտ ասած։ Ուրեմն մենք պետք է ճանաչենք, որ խոնար հոգի ունենալ։ Երբ որ տեսնես, որ մի քիչ լավ է կյանքը ողջունը ստացար, մի հբարդանար։ Աստված տվա, Աստված ար գարդե, եւ մենք պետք է միշտ խոնար սրտով Հիսուսին ծառայենք։ Ինչ որ ար ողջություն կա մեր կյանքի մեջ, մենք պետք է ասենք՝ «Փակ Հիսուսին Սուրբ Անբան»։ Ամեն։ Ալելույա։ Մենք դի սատանայի շնախոս է, ատ փախչողության մեջ, կուքակ ու ագաչի մեջ կսե, ցունես իր ասիգակինես, քու ճակատի քրտինքով ստեղծեցի դունարի նոր ավտոարի երեխի աղոր կյանք դվիրեցի ցունարի։ Եվ շատ ճիշտ է, որ հարուստներուն համար դժվար է երկինք երթալը։ Ինչու գխորին, որ Աստուծո գարիք չունի։ Պետք չի գա, խի պիտի աբաշխարեն Հիսուսին հնազանդին, երբ որ ամեն բան ասան լիքը ունին, գուշտ-գուշտ են, միլիոններով դոլար բանկը փող ունին, բաղած են, ալ մեկով են չունին իրենք, շատ հարուստ են, շատ ճող կյանք ապրին, ադոր համար հբարդությամբ, ինչպես Հիսուսը ասավ, անմիտ, ով պիտի ուտե այդ քու բաղած ծորեններդ, այս քիշեր քու կյանքդ պիտի վեր չկա, հոգի պիտի արդի, ուրեմն իզուր է ամեն այդ բահած, թզած հարուստությունները։ Շատ ճիշտ է, որ ավելի հեշտ է ուղտը ասեղի մեջ են անցնի, քան թե հարուստ մարդը երկինք մտնի։ Ավելի լավ է հբարդ չլանք, խոնարհվինք Աստծո մեր բրգիչին առջև եւ երկինք եթան, քան թե հբարդ սրտով ժողկի մեջ փանանք մեր աչքերը։ Քանի որ սատանան սնդախոսներուն հայրն է, ինքն է սուրբ Աստծոյը։ Ինքն է, որ գուզե Աստուծո ծրագիրը քու կյանքը չնջեն։ Գուզե դու երթաս ճժող, մեղքի մեջ ապրիս եւ ճժողքի մեջ վարիս։ Ամեն բան գիտենե, որ քու սիրտը քանթե Հիսուսին սերը, որ ունի սրտի մեջ։ Մի թողե։ Մենք Հիսուսին կսիրենք եւ դիչի լսենք սատանային խոսքերուն։ Խաբեպա։ Ամենամեծ միկրոբին, որ կա։ Ուրեմն գտեսնենք եղբայրներ քույրեր, որ սուդերը սատանային ուղա։ Երբ որ մենք քեզի սուտ խոսի, քիցիր որ ինքը սատանային լսեց։ Քու ճշնամիտ ատ մարդը չէ, սատանան է։ Շատ մարդիկ կա, որ քեզի պիտի խաբեն, բայց իրեն ինչու խաբեցին, կար սատանային լսեցին։ Քու հետ ճշնամի եղան, կա իրենք չեն ճանչնար Հիսուսի փրփրկիչ։ Բայց իրենց համար աղոթես, ատ սնդախոսներուն համար, որ վիրավորեցին քեզի, իրենց համար աղոթե, որ աբաշխարեն, որ ճշող չերթան։ Շատ ցավալի դա դա իրենց աբական, եթե չի թարցի չի քան եւ վերստին չի ծնվի։ Ուրեմն եղբայրներ քույրեր, գտեսնենք, որ սատանան ինքը ամենա ահարելի ճշնամին է Հիսուսին։ Եվ ասավ Հիսուս, ծեր հայրը սատանան է հրյաներուն, դուք կնեք ծեր հայրին գամքը։ Ինքը ոչրակորց է սկիսպեն եւ ճշմարտությունը չի գա իր մեջը։ Սատանան կորց չունի ճշմարտության հետ։ Եվ երբ որ խոսի, սուտ կուքա փերանեն դուրս։
ուրիշ բան չի կա, սատանային մեկ հատ ճշմարտություն խոսք չի կա։ Միայն քանի որ ինքը հայրն է սուդերուն, ադի ես թարգմանեցի Հովանու 8-րդ գլուխ, դուն հաստիկն եք փացեք 44-րդ համարը։ Ուրեմն ինչու Հիսուսին ուզեց մերցնել, քանի որ գնախանցեր սատանան։ Նախանցով հբարտ օծ մնե ինքը։ Նախանց սիրտի մեջ նախանցեն փա զատ ուրիշ բան չկա։ Փակ Հիսուսին, որ ինքը հաղթեց այդ միկրոբին։ Եվ վերջը եղբայրներ քուրդեր կտեսնենք, որ մենք պետք է հասկնանք, որ միջև այսօր միայն Ադոնք, որ Հիսուսին թշնամիներն են, իրեն հագարակ բաներ կնեն։ Ով որ Հիսուսին թշնամի չէ, Հիսուսին հագարակ չէ։ Ով է Հիսուսին ընկերները, ցուն ես։ Թուք, որ Հիսուսին կհնազանդի եկեղեցիք ու կա կպաշտեք իրեն, թուք եք, որ կպնդրեք Հիսուսին, ձարավ եք։ Ով որ ձարավ չէ, աստվածաշունչը կարդալու աղոթքներում, ինքը Հիսուսին հետ կորց չունի։ Եվ որ հոստեղեն դուն երթաս, եթե չես ուզեր սուրքի կարդալ, ասել ատուն Հիսուսին հետ կապ չունիս, ձարավ չես սկար, անոթի չես իր սուրպոքին ստանալու սնունդը հոգևոր, որ գյանք ունենաս։ Ուրեմն միշտ պետք է մենք փնտրենք Հիսուսին։ Ես տեսել եմ TV-ներեն, քոն Ամերիկայի մեջ ցույց տվին, Հիսուսին փնտրելը, բայց ով բերին հեթանոսներ, որ խոսի Հիսուսին հագարակ։ Ուրեմն գծաղրեն Հիսուսին TV-ներով, ոչ թե Հիսուսին կքաչալերեն կամ կբաշտեն քրիստոնյաներուն, հագարակը գծաղրեն Ամերիկայի դպրոցներում, մեջ կսեն Հիսուս չի գա, սուտ է, հեգյատ է, սուրքին կմի կարդակ, ադակ կսորվեցրեն դպրոցներում մեջ, կսեն գավիգ է եկան մարդիկ, մեր մենց բաբեր գավիգ էին, եթե իրենց բաբերը գավիգ էին, լավ իրենց համ, իմսը Հիսուս մեզի ստեղծեց, Աթամ և Եվան էր մեր առաջինը, ոչ թե գավիգները։ Չորորդ եղբայրներ քույրեր, քիդես ով Հիսուսին խաչեց, հայրը, Տեր Աստված ինքը, կործ առաքելոց փանանք երկրորդ գլուխ 23-րդ համարը, կործ առաքելոց 2:23. Արեգակը խաբար կդառնա։ Էս։ Այո, կործ առաքելոց 2:23. Արեգակը խաբար կդառնա եւ լուսին նայում, տիրոջ մեծ եւ երևելի օրը դեռ չեկած։ Եվ կլինի ամեն ով որ տիրոջ անունը կկանչի, կփրկվի։ Ամեն։ Ամեն։ Իսկան։ Այո, աշխարհ։ Հայրը ինքը խաբար դարձուց, երբ որ Հիսուս խաչեցին, Աստված երկինքի մեջ են, ամեն մութ եղավ, երկրաշարժ եղավ, եկեղեցին ասպարակույրը կեսեն պատրվեցավ, ով էր ավարտաները, Աստված ինքը դրավ, Հայրը դրավ, իր ձրակիրն է, որ Հիսուս խաչվի, այրունը թափվի, ինչու, որ մարդիկ մեղքերով փրկություն կտեն, որ թուք կրնակ երկինք երթալ, եթե Հիսուս չի թափել իր այրունը, մարդիկ պիչի կրնային երկինք մտնել, ուրեմն հայրին ձրակիրն է, որ Հիսուս խաչվի, եւ ասավ Կործարակելոցի մեջ, որ ասի Աստուծո ձրակիրն է, եւ Կործարակելոց 4-րդ գլուխի մեջ կգարթան, որ աս քաղաքը, ուր որ հավաքված են Հիսուսին ծառաները, անոնք որ Հիսուսին կսիրեն, հոն Բիղատոսը եւ հրեաներուն ժողովուրդները իրենք ընի, ինչ որ Աստված ծրագրած է շուտվանից, անան կրված է, Կործարակը 4-րդ գլուխին 27-ին միջև 28-ը համարներ երբ որ կարդաք կտեսնեք, ինչ որ ընին, արդեն Աստված ծրագրած է, իրենք ընին, բայց Աստուծո ծրագրի մեջն է, անիկա։ 5-րդ, ով խաչեց Հիսուսին, ինքը, Հիսուս ինքը կնաց խաչի իր հաջողա, իր ազատ կամքովը, ինքը կնաց Հովանու 10-րդ գլուխ, բաց եւ գարթա 14-18-րդ համարները, 14, 15, 16, 17, 18, Հովանու 10-ը, Հիսուս ինքն էր մեր հովիվը, ինքը բարի հովիվն է, Հիսուս մեր բրգիչը, 14-18-ը, ես եմ բարի հովիվը, եւ ես իմիններին ճանաչում եմ, եւ իմիններիս էլ ճանաչվում եմ, ինչպես հայրն է ինձ ճանաչում, ես էլ ճանաչում եմ հորը,
եւ իմ անձը դնում եմ ոչխարների համար։ Եվ ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որ այս գավիթից չեն, եւ նրանց էլ պետք է վերեմ, եւ իմ ձայնին կլսեն, եւ մի հոտ կա, եւ մի հոտ ու մի հովիվ կլինեն։ Ամեն։ Իսուս ինչու ուզեց մեռնել մեր, մեզի գսիրել սելով, քանի որ Իսուս բարի հովիվն է, իր կյանքը տվավ, որ մենք փրկություն ստանանք, ինչպես պատմեց 99 հատ քառնուկ կա, մեկ հատը գորավ, թողեց 99-ին, քնած մեկ հատը քնավ, փնտրեց, քնավ գիշերը մութի մեջ, քանի որ գսիրե այդ մեկ հատին, քեզի գսիրե Իսուս։ Ամեն։ Քեզի գսիրե սելով իր կյանքը տվավ, իր ազատ կամքով, մեկը չստիպեց իրը, որ ինքը իր կյանքը տա, քանի որ ինքը ցույց տվավ, ապա ցույցեց քեզի սիրելը մեր դնով խաչին վրա, քեզի փրկելու համար։ Ուրեմն կտեսնեք եղբայրներ քույրեր, որ մենք մեղավոր ենք, մեր վերջինը խաչողը Հիսուսին, վեցերորդը մենք ենք, թուն և ես։ Մենք խաչեցինք, մեր մեղքերը Հիսուսին խաչեց։ Եթե մարդ մեղ չի կործեր, Հիսուս պետ չուներ խաչվելու։ Բայց քանի որ Ադամը և Եվան մեղ կործեցին, և ամեն մարդ, որ ծնավ մինչև այսօր և գծնի մեղ կկործե, այդ մեղքերուն, բոլոր մեղքերուն համար Հիսուս մերավ, որպեսզի ով որ անոր հավատա, չի կորսվի, հավա հավնական կյանքը, Հովանու 3:16։ Ես խաչեցի, թուն խաչեցիր, մենք պետք է ապաշխարենք, ով որ չի ապաշխարե, հավնական կյանք չունենա, ով որ իրեն հավատա և ասե, Տեր Հիսուս, Թու ես իմ Թագավորս, ես քեզի պիտի հնազանդիմ, մինչև մահ իմ խաչս պիտի կրեմ, պիտի ընեմ, ինչ որ քու կամքն է, իմ կամքս թող չի ըլլա, քու կամքը թողըլլա, Ադոն հավնական կյանքս տա։ Եվ մենք պետք է անանք աղոթենք, եթե հոս մեկը գա այսօր, որ չի ապաշխարած, կարաչարգեմ, որ լսենք Հիսուսին առաջարգին, ինձի չի լսեք, Հիսուսին լսեցեք, և իրեն հավատացեք, ինքն է բարի հովիվ, ինքը քեզի համար իր արյունը թափեց խաչին վրա, որ թուն հավիտական կյանք ունենաս, թուն խաչեցիր Հիսուսին, և հիմա ինքը պատրաստ է քեզի փրկելու այդ մեղքերը, մեղքերը, որ կործերս մինչև այսօր խաչեցին իրեն, դարին խաչին, և հիմա որ ապաշխարես և խնդրես ներողություն քու ուրած հանցանքներով համար, ինքը պատրաստ է ներելու և քեզի նվիրելու հավնական կյանք, աղոթենք։ Փակ ուտան քեզի Տեր Հիսուս աս պատգամին համար, որ խորսորվեցանք, որ թուն մեզի որչափ շատ կսիրես, որ քու ցերքերը բացիր և հեռար, որպեսի մեր մեղքերը ներես, քու թանկագին արյունը թափելով, լվա մաքրե մեզի Տեր Հիսուս, քու արյունով լվա մաքրե մեր մեղքերը ները, և կխնդրեմ, որ աս եկեղեցին օրտնես, աս ժողովուրդը օրտնես, բնխապերը ես, որպեսի երթակ աստեղեն և անհավատներուն առջևը մեր կյանքերը վկայություն ըլլան, որ իրեք առավ աշխարհեն, ու միշտեր առ դանիք թեպի երկինք փոխանակ վարելու գրագին իրի մեջ։ Կխնդրեմ աս պաշտամունքին բնխապերը ես, ինչ որ սորվեցանք, տարածենք և քու կամքդ կատարող զավակները դնանք, Հիսուսի անով, ամեն, ամեն։ Հաղորդենք, մեր եղբայրը Հոսեֆ, ուզ է ապաշխարել Փառք Հիսուսին, Աստված օրհնե քեզ եղբայրը, Տեր Հիսուս, կխնդրենք, որ օրհնես աս եղբայրը, որ եկել է քու առջևը, որ ուզ է ինքն քեզի տալի կյանքը, թույն արես է եղբայր Աստծո աղոթքը, Տեր Հիսուս, քեզի կուտամ իմ սիրտս, հավատում եմ, որ թու ինձի կսիրես, հաշվեր եմ քինը, որ պետք է վճարեմ, որ ժողովուրդը պիտի ծաղրե ինձի, պատրաստ եմ խաչս գրելու, որ քու անունը փառավորեմ, փրկե իմ մեղքերես, ները ինձի, թուն ես իմ Թագավորը Հիսուս, ալելույա, ամեն, Փառք Հիսուս, Փառք Հիսուս, Սուրք իրկը կարտա և եղբայրներուն հետ միշտ հավորդու ճապեջ։ Ամեն, ալելույա, բիտ խնդրեի, որ Մարիամը կա և հայր մերը երկեր, մենք հար իր հետը գրնանք երկեր։ Սուրքիրկի մեջ կրված է ծերկ տիր և անանք աղոտեր։
ցերքով լավոթենք, ցերքն է։ Հալելույա։ Փակ ուտանք Տեր Հիսուս Աստծո, ես մայրին եմ քույրի համար, գուցենք որ դու իրենց հավատքը զորացնես, դու սիրով որ հավատա, իրեն դինի բժշկություն չնա։ Հալելույա։ Այդ հավատքով ու քակ Տեր Հիսուս, որ աստծո իրեն բժշկես, եւ աս եւ մայրին օգնես, որ հաղթանակով դուրս գա։ Սատանան մեր ճշտամին է ուզե մեզ վիրավորել։ Բայց մենք մեր հույսը քո վրա կտնենք, Տեր Հիսուս, աս բաղու, խնդրենք որ քուն քու հրկյալ արյունով լվաս մաքրես մեզի եւ զորացնես, որպեսզի փառքը քեզի տա։ Խնդրենք քուն որտես աս երկուքնա եւ միշտեր ուր որ ով որ հոսկա որ դգարե քուն զորացուն մեզի, քուժե լվա մաքրես զորացուն մեր հավատքը որ գրնանք հաղթանակով դուրս գա։ Հիսուսի անունով։ Ալելույա, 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 Տեր ջան։ Ալելույա։ Ալելույա։ Ձեր ժողովրդական Տեր Հիսուս կխնդրենք ասի երեքի հրես։ Թող գիտես իրենց պետք է մենք չենք գիտեր։ Թող ուժը թող թպիր։ Ամեն իրենց բախը հիվանդությունները հանեմ արմինեն։ Վերանցուր հիվանդությունը որ կատարյալ երբով գրնան իրենք մեծնալ, զորանալ եւ քուքար զինվորները լալ։ Հիսուսի անունով։ Ամեն։ Thank you.
Եվ ոնց որ միշտ արդեն ուրբաթ օրվանից էլի երեկոյան ժամը 8-ից։ 8-ին լինելու է երիտասարդական ծառայություն։ Խնդրում եմ անպայման արի այդ ծառայությանը։ Ամեն։ Ամեն։ Ուրեմն տնայի խմբակները չեք թողում։ Տնայի խմբակներում ես կասեի շատանում եք, ամեն։ Որովհետև տնայի խմբակները այդրանք այն տարածքներ են, որ Աստված օրդել է։ Առաջի եկեղեցին բոլորը տնային խմբակներում էր։ Տեր օրդի մայրս, եկեք մենք կանգնենք, մեր ձեռքերը օրդենք, ես ուզում եմ հրավիրեմ ձեր երկուսին, ուստեղ մեր մոտ առաջ, ձեր կնոջն էլ եմ ուզում հրավիրեմ, եվ ուզում եմ իմ կնոջս էլ հրավիրեմ այստեղ։ Դե գիտեք ընդհանրապես, որ օծում են որպես հովիվ առաջնորդ մեր Սեմ եղբայրը, ասեմ իրա տեսել է հորը ոնց են օծում հովիվ, իթե իրա ոնց են օծում հովիվ, և կնոջն էլ հետն են օծում, ինչի համար, որ երկուսն են ծառայելու, իրար լրացնելու համար, Տեր օրդնի ձեզ, այսօր իրականում ձեր կինը ձեզ լրացրեց, ձեր օգնականը։ Սիրելի եկեղեցի, մենք ուզում ենք մեր ձեռքերը բարձրացնել, աղոթել այս մարդկանց ծառայության մասին։ Ես ասեմ, այն ծառայության մասին մեր եղբայրը չխոսեց, բայց մեր եղբայրը մի հետաքրքիր ծառայություն ունի, ինքը ծերանոցում ծառայում է հայ ծերերին։ Մենք եկեք բարձրացնենք մեր ձեռքերը, օգնենք այս մարդուն, որ ծառայի մեր ժողովրդին։ Սիրելի հայ, ահա մենք գալիս ենք քո առաջ նորից տեր, բերում ենք քո ձեռքերի մեջ այս մարդկանց տեր, այս քո զավակներին, այս քո ծառաներին տեր, հայրս տեր, այս մարդիկ դիտխոսների հետևից գնացողները չէ, այս մարդիկ քո ծառաներն են, ալելույա, և այս օրդերի մասնած քո ծառաները բարձրացնում են դեպի քեզ, երկինք ուղում են դեպի իրանց ձեռքերը, քեզ ու ասում են տեր, օրհնիր այս մարդկանց, օրհնիր այս ծառայությունը, այս ընտանիքը, տեր իմ Աստված, տեր ամեն կարիքները հոգացողը դու ես, հայ, մենք քո որդու Իսուս Քրիստոսի անունով օրհնում ենք այս ընտանիքը, տեր իմ Աստված, օրհնում ենք այս ծառայությունները, տեր, որ իմ եղբայրս իմ կնոջս են ունի, տեր, և ուզում են տեր, որ էլ ավել բաների մեջ դնես իմ եղբորս, տեր, հայ, որովհետև փոքրի մեջ հավատարիմը մեծի մեջ էլ է հավատարիմ լինում, տեր իմ Աստված, հիմա տեր իմ Աստված, ես իմ ձեռքերը դնում եմ իմ եղբորս վրա ու ասում եմ տեր, փոքրի մեջ տեսար տեր, մեծի մեջ դիր, և ես հավատում եմ տեր, որ քո խոսքը տեր իմ Աստված, մինչեր չկատարվի երջի վերադառնում, հայ, ալելույա, թող կատարվի նրանց կյանքում տեր, ալելույա, այդ ամենը ինչը որ քո կամքին ատեր, առավոր Աստված, մենք գոհանում ենք քեզանից, մենք օրհնում ենք տեր, օրհնում ենք այս ծառայությունը, և օրհնում ենք այս մարդկանց տեր, այս քո ծառաներին, որ անշահախնդիր ծառայում ենք քեզ, թող քո անունը փառավորվի Հավիտյանս, Հավիտենից, ամեն։ Օրդում եք ձեզ, Տեր Իսուսի անունով, մեր երկնավոր օրը, ամեն, ալելույա։